Ողջույն սիրելի ակնդիրներ, եթերում 5-7-ին է, իմ հյուրն է Ավետիք Չալաբյանը, ՀԱՅԿ-ի նախաձեռնության համակարգող բարևդես պարոն Չալաբյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես էլ շնորհակալ եմ։ Պարոն Չալաբյան, կուզենայի մեր զրույցը սկսենք ազգային ժողովում տեղի ունեցած հրատապ վերջին լսումներից, որտեղ քննարկվեց ընդդիմության առաջարկը ընդունել հայտարարություն Բաքվում պահվող գերիներին և Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը ազատ արձակելու պահանջով, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ այս օրերին Բաքվում տեղի է ունենում մակ կլիմայի փոփոխության COP29-ն, այդ բավականին մասշտաբային միջոցառումը, որին մասնակցում են աշխարհի շատ երկրներ իրենց առաջին դեմքերով։ Իշխանությունը շատ չոր արձագանքեց, կարելի ասել կտրուկ ոչ ասաց այդ նախաձեռնության ընդդիմությանը, և ի վերջո իր դիրքորոշումը հաստատեց քվեարկությանը չմասնակցելով։ Խնդրեմ ձեր կարծիքը այս մասին, վախեցավ իշխանությունը, թե դա իր պլանների մեջ չի մտնի։ Նախ եկեք սկսենք իսկապես այն ֆոնից, որի վրա էս ամեն ինչ տեղի ունենում։ Ահա։ Նոյեմբերի 11-ից 22-ը Բաքվում անցնում այո 29-րդ ֆորումը կլիմայական փոփոխությունների, և Բաքվի համար դա բնականաբար մեծագույն հնարավորություն է, այսպես ասած, պարզաջրելու իր անցյալը, իր ներկան, իր ցեղասպանությունը, իր հակամարտկային էությունը եւ այլն, եւ պատական չի, որ Բաքուն կարողացել է այդ համաժողովի անցկացմանը հասնել Հայաստանի այս գործող իշխանությունների աջակցությամբ, թեև նրանք փնտում են, որ ժամանակին դիմաց կարողացել են 32 գերի ազատել, բայց իրականում այն օգուտները, որ ստացել է Բաքուն, շատ ավելի մեծ ակնթարթ ունի։ Ավելին ձեզ ասեմ, Բաքուն դա օգտագործում է ոչ միայն ամբողջ աշխարհով PR-ի նպատակներով, բայց ըստեղության մի քանի կարևոր նախագիծ է ներկայացրել հենց իր կողմից։ Դրանից ամենակարևորը հետևյալն է. Բաքուն տեսնել է, որ նավթի հանույթը նվազում է, դրում անշեղորեն է նվազում, արդեն մոտապես 45%-ով կրճատվել է Բաքվում ադրբեջանական նավթի հանույթը պիկի համեմատ 2008 թվականի, և հասկանալով, որ գազը դրան չի կարող փոխարինել, որովհետև շատ դանդաղ անույթ է աճում, և մի երկու տարուց նայելա պիկի հասնելու, նրանք հիմա նոր նախաձեռնություն են մտածել, որը շատ լավ տեղավորվում է այդ կլիմայական փոփոխությունների գաղափարի մեջ, որ կարելի է Կասպի ծովի վրա քամու էներգիա արտադրել, իսկ Արցախի բռնազավթված տարածքներում կարելի է մեծ արևային էլեկտրակայաններ կառուցել, էներգիա արտադրել, և պատկերացրեք այդ ամբողջ էներգիան արտահանել Եվրոպա, որը իհարկե մի քիչ ֆանտաստիկայի ժանրից է, որովհետև այդ հեռավորությունների վրա սովորաբար էլեկտրաէներգիա չի տեղափոխվում, բայց տեսականորեն կարելի է դա պատկերացնել։ Եվ իրենք հիմա շատ ակտիվորեն դա օգտագործում են կլիմայական համաժողովը նաև այդ գաղափարը առաջ տանելու համար։ Այդ ֆոնին Հայաստանի իշխանությունները իհարկե ոսկի հնարավորություն ունեն տարածորեն աջակցելու անդիմության այդ նախագծին, միասնական հայտարարություն ընդունելու, որը մի կողմից հիմնավորում է, թե ինչու իրենք չեն գնացել այդ համաժողովին, հա, բարձրացնում է գերիների հարցը, ու շատ կտրուկ է դնում այդ գերիների հարցը, հենց երբ որ դա արվում է համաժողովին։ Անհապաղ ազատ արձակում։ Անհապաղ պահանջում, հա, ի վերջո այդ մարտիկի դեպքում գերի բառը օգտագործածի գերի չեն, այլ պատանդարված մարտիկ են, որոնք պահվում են Բաքվում, ըստեղյան ցանկացած օրենքի խախտումը եւ այլն։ Այսինքն այդ հնարավորությունը կար, բայց Հայաստանի գործող իշխանությունը հերթական անգամ այդ հնարավորությունից չօգտվեց։ Հիմա բնական հարց առաջանում, ինչու չօգտվեց։ Իրանց մեկնաբանությունն է նա, որ այդ գործընթացը, այսպես ասած, բանակցային գործընթացը ընթանում է, այսպես ասած, կուլիսներում, դուք մեզ մի խանգարեք, այս հայտարարությունը մեզ միայն կարող խանգարի։ Բայց դա ուղղակի աբսուրդի ժանրից է, ինչպես նաև շատ ուրիշ հայտարարություններ, որ իշխանությունները արել են վերջի երկու օրվա ընթացքում, խորհրդանում, օրինակ այսօր տարածությունը ձեզ մոտ է գալի, վարչակարգի պարագլուխը հայտարարեց, որ մեր անկախության հռչակագիրը ողբերգություն է, որովհետև այդ անկախության հռչակագիրը եթե վերլուծում ես, պարզվում է, որ Հայաստանի Հանրապետությունը չպետք է գոյություն ունենալ։ Տենց մի հատ այսպես ճակետներով փառայեղ միտքն արտահայտել, և ասեմ ձեզ, անընդհատ տենց ինչ-որ մտքերի բանա, այսպես շարան է, տարապ, որը հետևից նույնիսկ չենք հասցնում ու նաև չենք հասկանում, ինչի համար այս մարդը այսքան փորձում ես բոլորին նսեմացնել, ինչու՞ է նպատակ, էլի։ Բայց եթե փորձում ենք վերանալ այն գաղափարից, որ սրանք ընդդրված իշխանություններ են Հայաստանի Հանրապետության, այլ մտածում ենք, որ սրանք օրինակ Թուրքիայի գործակալական ցանցի ներկայացուցիչները, որոնք պարտադրում են եւ փաթաթում են մեր վզին թուրքական նարատիվներ տարբեր տեսակ, հա, թուրքական պատումներ, թուրքական գաղափարներ, ամեն ինչ իրտեղն անգնում։ Այդ դեպքում գերիներին պետք չէ ազատել, որովհետեւ այդ գերիները ընդհանրապես ասած Ադրբեջանի օրենքն են խախտել, պատկերացում եք, հա, ենթադրենք անկախության հռչակագրից պետք է ազատվել ամեն գնով, որովհետև անկախության հռչակագիրը մեզ խանգարում է
Ադրբեջանի հետ գործարք ընկել, դա էլ լսեցիք, չէ՞, այդ գործարք տերմինը արդեն մցրվել շրջանառությունում։ Պարզվում է, անկախ ցեն հրճակագինը խանգարում Փաշնյանին գործարք ընկել Ադրբեջանի հետ։ Իսկ ավելի խորը որ մտածենք, նաև հասկանալ է, որ այդ պանտանդառության մեջ գտնվող մարդիկ նաև Ադրբեջանի ոչ միայն Ադրբեջանի համար են խնդիր, այլ նաև Փաշնյանի համար են խնդիր, որ գան Հայաստան նախ մեծ ինֆորմացիա են տիրապետում, որը կբացահայտվի։ Դրանից ոմանք նաև կարող են Փաշինյանի համար անմիջական քաղաքական վտանգ ներկայացնել, եւ այլն, ուղղակի ակնհայտ է իմ համար, որ Փաշինյանը անմիջական շահառուն է, որ այդ մարդիկ Բաքվի բանտերից երբևիցե չվերադառնան։ Դրա համար, եթե մենք նայում ենք ինչու տեղ ունեցավ երեկվա տեղ ունեցածը, այդ պարզ բացատրությունն եմ ես տեսնում։ Այդ պարզ բացատրությունը։ Ես ստացում եմ, որ հիմա այն ինչ որ դուք ասում եք, դրանից հետևում է, որ իշխանության իշխանական խմբակցության պատճառաբանությունը, թե մենք ամենօրել խոսում ենք կամ ամենառիթ օգտագործում ենք գերիներին վերադարձնելու համար, եւ այս հայտարարությունը չէ, որ պիտի անենք, հայտարարությամբ չէ, որ պիտի անենք, ըստ էության դա էլ է, ասենք, ոչ ճիշտ կամ սուտ մի բան, որով նրանք կարողացան այսպես խուսանավել այդ հայտարարությանը չմիանալ։ Չէ, բնական է, բլեֆ է, իսկապես բլեֆ է, եկեք թող ասեմ վերջի մի տարում ով է վերադարձել։ Ինչ են արել, որ ինչ որ մեկը վերադառնա։ Ասել են բաց այդ, չէ՞, որ այդ այդպես կոչված ճակերտներով խաղացան պայմանագրում, այդ հարցը ընդհանրապես չկա, չի շոշափվում։ Ինչի չի շոշափվում, կարող եք բացատրել։ Իսկ ոնց է, ինչպես եք պատկերացնում, ընդհանրապես ասած, եկեք փոխադարձ հարց տանք, էլի ռետորական։ Ինչպես եք պատկերացնում խաղացան պայմանագիր, եթե այդ խաղացան պայմանագրի կնքումից հետո Ադրբեջանը շարունակում են հայ գերիներ եւ պատանդներ մնալ։ 1. Երկրորդը, Արցախի հարցը մնում է չլուծված, օդից արկախված։ Երորդ եւ ամբողջ Արցախի ժողովուրդը շարունակում է պատասխանել Հայաստանի Հանրապետությունը, չնայած ճնշող մեծամասնությունը ուզում է վերադառնալ իր ստանները եւ այնտեղ անվտանգ եւ արժանապատիվ կյանքով ապրել, հա։ Այսինքն մերժվում է այդ մարդկանց իրավունքը, բնական օրինական իրավունքը, եւ երրորդը, ասենք, մեր աշխների առաջ Ադրբեջանը շարունակում է քանդել Արցախը։ Քանդել Արցախը, Արցախում եղած հայկական ժառանգությունը, այսինքն թե սկզբից ազգային ժողովի շենքն էին քանդում, ասում էին, սա սեպարատիզմի սիմվոլ է, հիմա ասենք բնակելի շենքերն են արդեն քանդում, մարդկանցներն ու խանութներն են քանդում։ Ինչպես է դա պատկերացնում, էլի իշխանության պայմանագիր։ Թե անը դնելու եք, որ Արցախը իրական Հայաստան չի։ Իրական հայ մարդիկ իրական հայկական տներում ապրում են, իրական հայկական հիմնարկներում աշխատում են, իրական հայկական զորամասերում ծառայում են, իրական հայկական հող էին մշակում, տուն էին պահում, բա ո՞նց իրական չի։ Ես ստացվեց, որ դուք իրական հեծանիվ եք քշում, այն մարդիկ իրական չի։ Գանք հայակվեին, որին անձամբ մասնակցել եմ եւ սիրով եւ այսպես մեծ սպասումներով, ուր հասանք, ինչ վիճակում է, եւ արդյոք այս իշխանությունները կհամարցակվեին, ասենք, ենթադրենք մի քիչ ժամանակային այսպես փոփոխությամբ նայենք հարցին, արդյոք կհանդգնեին կիրանցում իրականացնել այդ կամայական, ուրեմն, սահմանագծում, սահմանազատումը, արդյոք կգնային Արցախի եւ Արցախի ժողովրդի իրավունքների պաշտպանությունից հրաժարվելու, եթե մենք ունենայինք այն հարցադրումները, ընդունված ազգային ժողովում եւ օրինականացված, եթե մենք այդ ամենը ունենայինք եւ ամրագրած լինեինք մեր համանadrությամբ վերջնականապես։ Հարցը, գիտեք, ավելի ընդարձակ է թերևս, էլի այն հարցը, որ դուք տալիս եք։ Այո, եթե մեր համանadrությունը մասնարարապես այդ ամեն ինչը բաց այդ ամրագրած լիներ, բայց որը շատ կարևոր է, շատ կարևոր է, որ մեր համանadrությունը նաեւ ստեղծեր այնպիսի քաղաքական հակակշիռներ, որ մի քաղաքական ուժը չկարողանար բռնազավթեր իշխանության բոլոր օրգանները, բոլոր Հայաստանում իշխանության բոլոր օրգանները բռնազավթված են մեկ հակական ուժի կողմից, ազգային ժողովի սահմանադրական մեծամասնությունը, ոչ թե պարզապես, այլ սահմանադրական մեծամասնությունը, որը հնարավորություն է տալիս ցանկացած որոշում ընդունել։ Նախագահի ինստիտուտը բռնազավթված է նույն հակական ուժի կողմից, կառավարության մասին չեմ ասում, բնականա հասկանալի է։ Դատախազությունը, մարդու իրավունքների պաշտպանը, հանրային հերոստատեսությունը, սկսեմ բոլոր համանadrական դատարանը, բարձրագույն դատական խորհուրդը, կենտրոնական ընտրական հանձնաժողովը, հերթով մատը դրեք յուրաքանչյուր պետական կառույցի վրա, ամենտեղ ԹԿՊ-ի ինչ որ մի հատ դրած ու անգրում, հաճախ պարզապես դրած ու որը ֆունկցիա չի կատարում։ Հանրային խորհուրդը օրինակ, հա, դա էլ հիշեցի։ Հանրային խորհուրդը համանadrագորեն ստեղծված կառույց է, որը ի պաշտոնա է պետքա խորհրդատվություն տրամադրի կառավարությունը։ Հանրային խորհուրդը Հայաստանում չի հավաքվում, չի որևէ խորհուրդ քննարկում, չի իրականացնում, հանրության ձայնը որևէ կերպ չի հասցնում կառավարությունը։ Նրա գործունեությունը պարզապես
հակա համանդրական կերպով կասեցվածը մի հերթական դրածոն էլ բնականաբար ընդեղ է դրված։ Այսինքն այս մեր համանդրության խորուխ ամենամեծ խնդիրն է 15 թվականի համանդրությունը ստեղծելա մի իրավիճակ, երբ որ մի քաղաքական ուժ գravelով սկզբից ազգային ժողովը կարողացել է դրա միջոցով գravel պրակտիկորեն բոլոր օրգանները, բոլոր իշխանության օրգանները։ Եվ այդ իմաստով գիտեք ինչ, եթե մենք նույնիսկ այդ օրենքը կարողանայինք ընդունենք անցած տարի, բազմաթիվ օրենքներ կա, որ այս իշխանությունը աչ ու ձախ խախտում է։ Համանդրությունը կա, որ խախտում է, վերջը համանդրական դատարանը պարզապես, ասենք այս իշխանության պարտադրանքի տակ ասաց, որ գիտեք ինչ, անկախության հրճակագիրը չի գործում։ 95 թվականի ինչ համանդրություն ենք ընդունել, դրանից հետո որ դրույթը ուղիղ մտել է համանդրության մեջ գործումը, մնացած չեն գործում։ Աբսուրդ մեկնաբանություն է, որովհետև համանդրության վրա ուղիղ հղում կա։ Բայց ցույց է տալիս, որ այս իշխանությունը ընդհանրապես ասած համանդրության օրենքների բաների հետ ընդհանրապես ասած որևէ աղերս չունի։ Կան կարող են խախտել ցանկացած օրենք, կարող են խախտել համանդրությունը, պարզապես պետք է կարողանան դա ինչ-որ ձևով փաթեթավորել։ Այդ իմաստով եթե նույնք նույնիսկ ընդունենք օրենքի նախագիծը անցյալ տարի կարողանայինք հասնել դրան։ Ես համոզված եմ, որ այս իշխանությունը դա խախտելու էր։ Ոնց որ խախտել են, օրինակ ամենապարզ բանը, այս տարի, երբ որ Ադրբեջանին 4 գյուղերը հանձնեցին, բաց այդ օրենքների խախտման են արել։ Բաց այդ։ Գնայեք, դուք դիմեցիք դատախազությունը։ Մենք դիմել ենք դատախազությունը, միջոց լավա հիշեցրեցիք։ Դիմել ենք դատախազությունը, դատախազությունը հրաժարվում է գործին ընթացք տալ։ Դիմել ենք քնչական, քնչականը հրաժարվում է գործին ընթացք տալ։ Ակնհայտ է օրենքի խախտումը։ Ակնհայտ է, որովհետև կառավարության վարչապետի ստորագրությամբ կարող են ստեղծել միայն խորհրդատվական մարմիններ։ Խորհրդատվական մարմինը, որը այդպես կոչված հանձնաժողովն է, մեր Գրիգորյան, նա ինչ իրավունք ունի տարածք հանձնելու։ Ինչ իրավունք ունի տարածք հանձնելու։ Ընդհանրապես ասած, հետաշիր բան ձեզ ասեմ, որևէ մեկը տեսել է ի՞նչ փաստաթղթ խտվ Ադրբեջանի տարածք հանձնված։ Ո՞վ է տվել այդ հրամանը զորքերի հետ քաշման։ Ո՞վ է Ադրբեջանին ասել այս հողը քոնն է, եթե սահմանազատում որպես այդպեսին չի եղել։ Նորա կանոնակարգը չի ընդունվել։ Այդ կանոնակարգով պետք է սահմանազատում լինի, բայց ո՞նց է մինչև կանոնակարգի ընդունումը այնտեղ տարածքներ հանձնել։ Կանոնակարգում էլ գրած է, որ պետք է բոլոր ներքին ընդհանցակարգերը անցնեն։ Չի անցել ոչ մի տեսակ, ոչ մի ներքին ընդհանցակարգ։ Անհասկանալի է, թե ում հրահանգով տարածքը տրվել է Ադրբեջանի զորքերի հետ ընկճվում։ Հիմա պարզ չէ, որ այդ մարդը մեղավորը, բայց դատախազությունը հրաժարվում է, ինչու՞ որտեղ դատախազությունը իրաց գրպանում է։ Քնչական հրաժարվում է, որտեղ իրաց գրպանում է։ Դատարան ենք դիմել։ Առաջացանի դատարանը ցանկացած դատավոր նա պարզապես վախենում է այդ որոշումը ընդունի, գիտի որ որ օր այդ որոշումը ընդունի, բդխը մի հատ պատճառ կգտնի իրան հանելու, արդյունքում դատավորը մերժում է այդ գործը հարուցել։ Հիմա այս փուլում գնում ենք վերաքննիչ դատարանում, դիմել ենք վերաքննիչ եւ համոզված են, որ կհասնենք ինչ-որ համանդրական դատարան, որտեղ այս ամեն ինչ, այս ապօրինությունը, որի մեջ մենք ապրում ենք, ի վերջո պետք է ինչ-որ ձեւի կարողանանք բանով վերջնանք։ Բայց ասեմ ձեզ նաեւ, որ մեծ հաշվով սրան վերջ կտանք, եթե այս վարչախմբին հեռացնենք իշխանությունից։ Քանի քաղաքական իշխանությունը իրաց ձեռքն է եւ համանդրությունը իրաց թույլ է տալիս վերահսկել իշխանության բոլոր մարմինները, ներառ նրանք, որոնք պետք է անկախ լինեն իպաշտոնը։ Դժվար է շատ այդ համակարգում դուք ոնց որ փակ շրջանի մեջ գտնեք։ Բոլորը վախենում են, որ իրանք կկործնեն պաշտոն, կկործնեն, ասենք, իրանք հարնային դիրքը, ավելին, որ իրանք կարողանան ձերբակալ կալանավորել եւ այլն այս համակարգում։ Դրա համար իրական ճանապարհը սրանց իշխանազրկելն է։ Քանի չես իշխանազրկել, իրանք այս փակ շրջանի մեջ կարողանալու ցանկացած օրենքի վերջը խախտել։ Պարոն Ջալաբյան, վերջերս աշխարհում մեր շուրջը տեղի ունենում իրադարձություններ, որոնք հուշում են, կարծես որ մենք վերադարձ ենք կատարում դեպի շրջանը սյուր, այսինքն այն ժամանակները, երբ դեռ պատերազմը չկար, երբ Հայաստանը համարվում էր ուրեմն տարածաշրջանի կարևորագույն երկրներից մեկը, երբ բանակցում էր մեծերի հետ հավասարի, ես ասում եմ այն իմաստով, որ աշխարհում տեղի ունենում իրադարձություններ, որոնք այսպես թե այնպես առնչվելու են մեզ հետ եւ հնարավոր է մեզ նորից մենք նորից դառնանք սուբյեկտ միջազգային իրավունքի եւ հնարավորություն ստանանք։ Ով կտա մեզ այդ հնարավորությունը, չգիտեմ, գուցե հանգամանքների բերումով դա ստացվի, բայց օրինակ ասենք այնինչ տեղ ունեցավ Վրաստանում, այնինչ ասենք հանրապետականների վերադարձը Սպիտակ տուն, նրանց հայտարարությունները ուկրաինական պատերազմը վերջտալու իմաստով, նաև եթե հիշենք նույն հանրապետականների ժամանակին ուրեմն փորձում էին հարաբերություններ ստեղծել եւ բանակցում էին Իրանի միջուկային ծրագրի հետ, այսինքն բաներ են փոխվում, որ կարող են մեզ հնարավորություն տալ
դուրս գալ այս թուրք-ադրբեջանական այս մամլիչի միջից, ֆուտբոլից դուրս գալ, ուղղակի չմասնակցել դրան կամ չդառնալ դրա գերին։ Եվ այս ամբողջի համատեքստում գուցե էլի դեռ կան հնարավորություններ Արցախի հարցը բերել միջազգային, ուրեմն քննարկման բանակցային սեղան։ Կուզենայի ասենք Մինսկի խումբը նաև հիշել, որ բանակցում էին Արցախի հետ, բանակցում էին Արցախի իշխանությունների հետ։ Հնարավոր է այդպիսի մի քննարկման հարթակ ստեղծվի նաև Արցախի համար եւ Հայաստանի համար։ Ասենք ինձ թվում է շատ կարևոր հարց եք բարձրացնում։ Եվ որպեսզի ձեր հարցին պատասխանեմ, մեկից մեկի մի քիչ գնանք հետ ժամանակի մեջ եւ հասկանանք, որ մեր համար իրական ողբերգությունը եւ ազգային ոնց որ աղետը սկսեց հենց այդ Մինսկի խմբի տրոհումից։ Որտեւ քանի կար Մինսկի խումբը եւ Մինսկի խումբի ներսում կար որոշակի կոնսենսուս Արցախի հարցի շուրջը, հա? Եվ այդ կոնսենսուսը ըստ էության փաստագրված էր Մադրիդյան սկզբունքներով, որում հստակ ամրագրված էր, որ Արցախի ապագան պետքա որոշվի պարտադիր ուժ ունեցող հանրաքվեի միջոցով։ Հիշում եք այդ կարևորագույն սկզբունքները։ Եվ դրա շուրջը մի կողմից Ռուսաստանը, մյուս կողմից Միացյալ Նահանգները եւ Միացյալ Եվրոպան համաձայնությանն են եկել։ Եվ քանի կար այդ համաձայնությունը դա մեզ լեգիտիմություն էր տալիս հասնելու ի վերջո Արցախի անկախացմանը եւ Ադրբեջանից ամբողջական լեգիտիմ հանջատմանը։ Եվ ողբերգությունը դրանից սկսեց։ Իրանք հենց տրողվեց, դա մի կողմից Միացյալ Նահանգները եւ Եվրոպան, մյուս կողմից Ռուսաստանը եւ իրանք սկսեցին պայքարել իրար դեմ։ Այդ ամեն ինչը բերեց նա, որ այդ ձևավորված միջազգային կոնսենսուսը սկսեց խարխլվել։ Եվ Արցախը դարձավ մանրադրամ այդ պայքարի մեջ։ Եվ ավելին այն պայից սկսած, երբ որ սկսեց արդեն ռուս-ուկրաինական պատերազմը, ըստ էության սկսեց անշրջելի ընթացքը Արցախի կորուստյան, որովհետև որևէ կերպ արդեն անհնար էր պաշտպանել Արցախը առավելովս այն իշխանության պայմաններում, որը ուզում էր օր առաջ Արցախից հրաժարվել։ Հիմա մենք ունենք այսօր մի հատ իրավիճակ, երբ որ այս գործող իշխանությունը ամեն քայլափոխին փորձում է բոլորին համոզել, որ Արցախը այլևս գոյություն չունի, վերադարձ իրավունք գոյություն չունի, Արցախը անցած էջա, իրական Հայաստանի հետ ոչ մի կապ չունի եւ այլն եւ այլն։ Դա ամբողջապես բլեֆ է, ամբողջապես բլեֆ է, որովհետեւ չի կարող, ասենք, Արցախը, որում 2000 տարի եղել է շարունակական հայկական ներկայություն եւ իմիջալուց ինքնավարություն, անընդհատ եղել են հայկական պետական կառուցվածքներ, մելիքություններ են ատեղ եղել, ինչեւ հետո Խամսանա եղել, ինչեւ հետո եղել է, ասենք, աղվանքի թարգավորություն եւ այլն, այսինքն շարունակական հայկական կազմակերպված ներկայացումը խորթային շրջանում ինքնավար հանրապետություն է եղել եւ իմիջած այդ միջանկյալ շրջանում ռուսական կայսրությունից խորթան տեղելի հայկական կառավարություն է եղել, հա։ Այդ ամեն ինչի պայմաններում պատկերացնել, որ կարելի է, ասենք, զավթել այդ տարածքը, անտուն թողել 140,000 մարդու, ուղղակի այսպես բուլդոզերով դրա վրա անցնել ու փاگել այդ էջը, դա աբսուրդ է, այնպես չի լինելու, այնպես երբեք չի լինում։ Վաղ թե ուշ այդ ամեն ինչը բումերանգի պես վերադառնալու է, հա։ Առավելևս այն պայմաններում, երբ որ Ադրբեջանի որպես պետության հերանակարները բավական մշուշոտ են, որտեղ Ադրբեջանը որպես այդպեսին, այսինքն իր մկանները, այսպես ասած, այսպես բան արել, զարգացրել է հիմնականում նավթի գազի հաշվին, բայց նրանք սպառվող ռեսուրս են։ Նավթը արդեն արագ տեմպերով սպառվում Ադրբեջանը, արդեն ասացի չէ, որ 45% հանույթը կրճատվել է, եւ գազը չի կարողանալու դրան փոխանցել։ Ալևը դա շատ լավ հասկանում է դեպ։ Իր այս հիստերիան անընդհատ եւ իր ձգտումը ամենքերպ նսեմ ասնել հայությանը, ջարդել հայությանը, այսպես ասած դիմադրողականության ոգին դրանով է պայմանավորված, որ ինքը հասկանում է, որ 5-10 տարի հետո ինքը դրա շանսը չի ունենալու։ Սպառվել են իր ռեսուրսները։ Օրինակ, հետաշիր բան ես ասեմ, հաջորդ տարվա համար Ադրբեջանում ռազմական բյուջեն նախատեսվում էր այս տարվա համար նույնիսկ կրճատել։ Հետո երբ որ իրանք տեսան, որ Հայաստանում դա ավելացվում է, ստիպված եղան իրանք նավթային ֆոնդից լրացուցիչ փող վերցնել, որպեսզի այսպես ասած այդ մրցավազքը շարունակեն մեր հետ։ Բայց անվերջ չէ այդ փողը, նավթային ֆոնդն էլ կսպառվի վերջ, էլի։ Դրա համար այդ իրավիճակն է հիմա Ադրբեջանում, եւ եթե Հայաստանում իշխանությունը ինչ որ մի պահից Արցախի հարցը սկսի վերադարձնել միջազգային հարթակներ, սկսի հետապնդել նորից։ Եվ այո, վերադարձնի պարզապես միջազգային հարցը, վստահաբար ես կարող եմ ասել, որ միջազգային հարթության մեջ բազմաթիվ խաղացողներ կան, որոնք պատրաստ են այսպես ասած այդ ձեռնոցը վերցնել։ Եվ դրա օրինակների հետևից շատ հեռու պետք չի գնալ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նորընտիր նախագահ Դոնալդ Թրամփը դրա մասին ինքն է բացահայտ հայտարարում։ Անդրում հետաքրքիր է, որ զանգում է դրա համար Արամ առաջին կաթողիկոսին, ոչ թե Նիկոլ Փաշինյանին, որտեղ ինքը Նիկոլ Փաշինյան չի համարում այդ հարցի շահառու։ Չի համարում մի մարդ, որը պատրաստ է Արցախի համար ընդհանրապես որևէ քայլ կատարել։
բայց զանգում արամ առաջին կաթողիկոսին, որտեղ հասկանում է, որ նա ինչ-որ իմաստով սփյուռքահայության հավաքական ներկայացուցիչ կարող է անկալվել, հա, լեգիտիմ ներկայացուցիչ։ Կամ օրինակ Եվրոպարլամենտը դրա մասին ունի ընդունած մի քանի հայտարարություններ, վերջերս էլ դրա մասին հայտարարություն ընդունել։ Ամենահետաքրքիր բաներից մեկը գործունեց, մի քիչ էլ նա։ Տարածյորեն 1 ամիս առաջ, 1 ամիս առաջ հոկտեմբեր ամսին Շվեյցարիայի Դաշնային խորհրդանի արտաքին հարցերի հանձնաժողովը ընդունեց բանաձև, որը դեռևս ամբողջ խորհրդանը չի ընդունել, բայց կընդունի, որով նա հանձնարարում է, ոչ թե կոչում, հանձնարարում է Շվեյցարիայի Դաշնային կառավարությանը այդպիսի հարթակ ստեղծել Ադրբեջանի եւ Արցախահայության լեգիտիմ ներկայացուցիչների մեջ, միջև, որովհետեւ բանակցվեն Արցախային վերադարձի եւ անվտանգու արժանապատիվ կյանքի, այսպես ասած, պայմանները։ Այսինքն թեման ընդհանրակը կա միջազգային հարթության մեջ։ Ավելին, վերջի մի քանի ամիսների ընթացքում նա քանի գնում է ավելի մեծ թափ է հավաքում։ Եվ ի դեպ COP 29-ի մասին ենք մենք խոսում։ Նույնիսկ COP 29-ին Ադրբեջանը դա փորձում էր օգտագործել Իրան, այսպես ասած, պարզաջրելու համար։ Ընդհանրակ իր դեմ օգտագործվեց, որտեղ Արցախի հարցը նորից սկսեց վերադառնալ միջազգային խոսույթի մեջ։ Ուստի ես որևէ կասկած չունեմ, որ այս խնդիրը մենք կարող ենք վերադարձնել, եւ ավելին ձեզ ասեմ, հայակվենի սկզբանը ստեղծվել է Արցախի հարցի շուրջը, եւ թեև հիմա ինքը զբաղվում է հարցերի ավելի ընդարձակ սպեկտրով, բայց մեր համար Արցախի հարցը շարունակվում է առանցքային խնդիր, եւ հենց բացվի այդ հնարավորությունների պատուհանը, մենք առաջինից մեկ ենք լինելու, որ հենց միջազգային ասպարեզում դա իրականացնելու ենք, այդ նպատակով մենք բազմաթիվ հիմա նախապատրաստական աշխատանքներ ենք իրականացնում։ Եվ մեկ երկուսը դնշեք դրանց։ Դրանցից մեկը հետեւյալն է։ Դուք գիտեք, որ Արցախի ազգային ժողովը ստեղծել է հատուկ հանձնախումբ Հայաստանի Հանրապետության նախկին արտգործնախարար Վարդան Ոսկանյանի գլխավորությամբ։ Մենք այդ հանձնախմբի հետ սերտորեն համագործակցում ենք, աջակցում ենք այդ հանձնախմբին նաև կազմակերպչական խնդիրներով, որպեսզի հանձնախումբը կարողանա հաջողության հասնել։ Նույնքերպ մենք աշխատում ենք Արցախի ազգային ժողովի մի շարք խմբակցությունների հետ, որպեսզի նրանք կարողանան շարունակել լինել Արցախահայության լեգիտիմ ներկայացուցիչը։ Մենք ավելին ասեմ, ես կուզենայի, որ նրանք շատ ավելի մեղմացած բարձրաձայն լինեին հիմա։ Շատ ավելի հստակ իրանց իրավունքները, ինչ որ իմաստով կոնսոլիդացնեն եւ ցույց տան։ Եվ դա էլ ապագայի քայլ է, ամեն ինչի մասին այս պահին մի քիչ դժվար է խոսել, բայց շատ կարեւոր է այն ինչ որ տեղի ունեցել։ Օրինակ, երբ որ ես խոսում եմ Եվրոպարլամենտում բանաձևերի մասին կամ Շվեյցարիայի բանաձևերի մասին, դրանք ուղղակի հենց նես չեն ծնվել։ Աշխատանք է կատարվել, որը բերել է նրան, որ համապատասխան հայանպաստ որոշումները, հայանպաստ բանաձևերը ընդեղ ընդունվել են։ Եվ մի քանի խոսք կուզենայի լսել մեր ներքաղաքական կյանքի մասին, ինչ վիճակում է, եթե կա իհարկե այդպիսի կյանք, մենք բոլոր հարցերը բերում հասցնում ենք միտեղ, որ այս իշխանություն պետք է հեռանա վերջ-վերջո, որ հնարավոր լինի նաև դրանք կատարել այդ հարցերը, որովհետև իրենք անողը չեն։ Խոսքը, ասենք, ընդդիմություն, իշխանություն, ընդդիմադիր հատված ժողովրդի, իշխանության հատված ժողովրդի, այսպես մենք նման ենք, գիտեք, իմ կարծիքով իհարկե, նման ենք այսպես խմբերի երկու տարբեր, որոնք գետի տարբեր ափերում կանգնած ուղղակի զբաղված են իրար վրա շատ ներողություն թքարձակումներով։ Իրականում գործողություն ոչինչ տեղի չի ունենում։ Այստեղս քննադատում են, այնտեղից հակաքննադատում եւ հակառակ, այսպես է միշտ։ Եվ սա կարծես չնայած մի շարք փորձերին, մի շարք նախաձեռնությունների, շարժումների եւ այլն հաջողության չի հանգեցնում կարծես։ Հիմա բանաձև ունեք դուք, պարոն Չալաբյան, ինչ որ ձևով այս պայքարը ուղղորդելու կամ ինչ որ տեղ տանելու, որի վերջո այդ հանդիպումը կկայանա եւ վեճը այս ընդդիմադիր կողմերի միմյանց գլուցվի հոգուտ Հայաստանի։ Նախիկ հասկանանք վեճը ինչու։ Այն, որպեսզի ձեր հարցին կարող ենք պատասխանել։ Վեճը հետևյալն է։ Փաշինյանը ըստ էության եւ նրա, այսպես ասած, աջակցողները սկզբում ոչ բացահայտ, հիմա բացահայտ խոսում են նրա մասին, որ մեզ պետքա գալ պատմական հաշտության Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ եւ սովորել նրանց հետ համակեցության մեջ ապրել։ Գաղափարը ինքնին գուցե վատը չի, բայց իր մեջ կա խորագույն, այսպես ասած, մոլորություն, խորագույն։ Այդ խորագույն մոլորությունը սայնս է գալի, իսկ Թուրքիան եւ Ադրբեջանը ուզում են մեր այդ համակեցության մեջ ապրել։ Թե նրանք ընդհանրապես ասած մտածում են նրա մասին, ոնց մեզ մեջտեղից հանեն։ Որովհետեւ եկեք տեսնենք ինչ տեղ ունեցավ Արցախի հետ։ Թե Ադրբեջանը ուզենար հայերի այդ համակեցության մեջ ապրել, հիմա կասել լավ, ես ձեզ հաղթեցի պատերազմով։ Բայց եկեք նստենք իրար հետ խոսենք, մտածենք դուք ոնց եք վերադառնում ձեր արժանապատիվ կյանքով ապրում,
մեր համար էլ գուցե վտանգ չեք ստեղծում, բայց եկեք մտածենք ոնց եք այդ, բայց Ադրբեջանը բոլորովին չի խոսում համակեցության մասին։ Ադրբեջանը խոսում է Հայաստանի զինաթափման մասին, Ադրբեջանը խոսում է Հայաստանի սահմանադրության փոփոխության մասին, Ադրբեջանը խոսում է մի հատ արեստական ընդհանրապես անհեթեթ արևմտյան Ադրբեջան վերականգնելու մասին եւ այլն։ Դե եթե ուզում եք համակեցություն, եկեք համակեցությունից խոսանք, բայց ինչի՞ չեք խոսում։ Նույնը Թուրքիայի դեպքում։ Ներություն Փաշինյանը երեք ազգային ժողովում հայտարարեց, որ Ալիևի հետ նույնիսկ խոսել է ռազմավարական գործարքի մասին։ Գործարքի, հա, գործարք բան օգտագործել։ Հիմա եկեք Թուրքիայի մասով նայեք։ Թվում է, որ Թուրքիան այդ իմաստով մի քիչ ավելի пассив է, բայց Թուրքիան իրականում մեր տարածաշրջանի առաջնակարգ ռազմական տերությունն է։ Թուրքիան, որովհետև մենք պատկերացնենք իր ռազմական բյուջեն, վերջի մի քանի տարին 12 միլիարդ դոլարից աճել է անցնելա 40 միլիարդ դոլար իմը։ Հասկանու՞մ եք, հսկայական են Թուրքիայի ռազմական ծախսերը, հսկայական են այն ծախսերը, որոնք Թուրքիան դժվար տնտեսական պայմաններում իրականացնում է վերազինման համար, որովհետև այդ ձևի հավակնություններն են։ Թուրքիայի ներսում 5 կարևորագույն խոսույթներից մեկը հիմա, 5 կարևորագույն խոսույթներից մեկը Զանգեզուրի միջանցքն է։ Զանգեզուրի, այսինքն իրանք մի քանի ուղղություն ունեն, մեկը Հյուսային Կիպրոս, մեկը Քրդեր, Սիրիա, բան, ասենք, Իրաք, մեկը հույներ, հույների հետ իրանց հարաբերությունը, մյուսը Զանգեզուրի միջանցքն է։ Անդրադառնում իրանք այդ Զանգեզուրի միջանցքի մասին խոսում են հետեւյալ բանի տակ, շողարշի տակ, իրանք ասում են՝ դա Թուրանական աշխարհի միավորման առանցքային հաջորդ քայլն է, մեր առանցքային հաջորդ հաղթանակն է, եւ մենք շուտով այդ հաղթանակին հասնելու ենք։ Բայց մեկի հասկանանք ինչ անշակում Զանգեզուրի միջանցքը։ Իրանց պատկերացումով դա հայկական Սյունիք առնվազն, իսկ ուցե նաեւ հետնել Վայոց ձորը միանգամից Հայաստանի հարավային նոսաբնակ շրջանները ուղակի իրանցով անելն է, յուրացնելն է, բնականաբար այդ բնակչությունը ընդդեղից հեռացնելով եւ այդ ամեն ինչը սարքելով իրանց համար ուղակի, այսպես ասած, առևտրային եւ ռազմավարական մի հատ, այսպես ասած, բան, ճանապարհ, հա։ Հիմա այդ պայմաններում ո՞նց ենք մենք պատկերացնում իրանց այդ համակեցության մասին։ Ո՞նց ենք պատկերացնում։ Մենք կարող ենք ուղակի այդպես բացենք ամեն ինչ ու ասենք եկեք իրար այդ համակեցություն, չէ։ Իրանց այդ համակեցությունը, որը ի դեպ բոլոր դեպքերում անհրաժեշտ է, որտեղ հարևաններին չես ընտրում։ Բայց իրանց այդ համակեցությունը պետք է լինի ուժային հաշվեկշիռը վերականգնելու հիման վրա։ Եթե մենք իրանց այդ ուժային հաշվեկշիռը չենք վերականգնում, եթե իրանք մեզ չեն հարգում, ընդհանրապես բանի տեղ չեն դնում, ի՞նչ համակեցության մասն է խոսքը։ Ցանկացած մարդ, որը Բաքում է մեծացել, շատ պարզ գիտի այդ բակային օրենքը։ Այն մեկը, որը թուլ է, այն մեկը, որը վախկոտ է, այն մեկը, որը չգիտի իրան ոնց պաշտպանի, երբեք հարգանքի չի արժանանում, ընդհակառակ ինքը միշտ ստանում է ամենավատը, վատը այդ բակի։ Այդ նույնը մեր հետ է լինելու։ Այսինքն մեր, այսպես ասած, հակաթեզը Փաշինյանին հետևելն է. չես կարա դու Թուրքի ու ադրբեջանցու հետ համակեցության գնաս, եթե ուժ չունես։ Ուրեմն եթե ուժ չունես, չես կարա գնաս համակեցության, ի՞նչ է քեզ մնում, այդ ուժը վերականգնես։ Ուրեմն դու պետք է կենտրոնանաս ուժը ստեղծելու վրա։ Իսկ ուժը ո՞րն է։ Ուժը դեպ կրվող ժողովուրդը տա, ուժը դեպ զարգացող տնտեսությունը տա, ուժը դեպ այս սփյուրքնա, որին դու այս ընթացքում լրիվ օտարել ես քեզանից, որովհետև ասում ես ինձ սփյուրք պետք չէ, սփյուրքը մեզ խանգարում է։ Ուժը դեպ դաշնակիցներդ են, որոնց դու լրիվ օտարել ես քեզանից, որովհետև ասում ես դե ես Թուրքիայի ու Ադրբեջանի հետ լեզու կգտնեմ։ Բա պետք է այդ սաղը ուժը վերականգնես։ Մեր տրամաբանությունը էտ է, որ պետք է ուժը վերականգնես, դրանից հետո էլի գնա համակեցության, բայց գնա այն համակեցության, որոնք քեզ ոտնատակ չեն տալիս։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, կհանդիպենք սիրելի բարեկամներ։